սիրելի հայրենակիցներ, խումբ մասկայիններ կգտնվինք Կիպրոսի մայրաքաղաք Նիկոսիո Ղասիբի մարզաթաշտին գիծ գտնվող տարածքը թիմավորելու ազերբայջանցի մարզիկները, ազերբայջանցի ֆուտբոլիստները, որոնք ֆուտբոլի մրցաշարքի համար կգտնվին Կիպրոս մրցելու Օմոնիա խումբին հետ։ Ադրբեջանը խախտած է նոյեմբերին 2020-ի համաձայնագրի բոլոր գեդերը և ընդրած է սովամահության ենթարկել Արցախի հայ բնակչությունը, ցեղահողության բարանկային ցեղասպանության ենթարկել։ Այս ցուցական ակտը առաջին մեկ կայլն է մեր կողմեն ճնշում բանեցնելու համար։ Արցախի հայ բնակչությունը իրավունք ունի որոշելու, ճշտելու իրավական, ինքնորոշման իրավունքը ազատ և անկախ հայրենիքի մեջ առնելու։ Արցախ իզ Արմենիա, Արցախ իզ Արմենիա, Արցախ իզ Արմենիա։ Μην παίρνεις με την κάμερα να απαγορεύεται. Δεν απαγορεύεται. Μην παίρνεις με την κάμερα. Να σου την κατάσω. Δεν απαγορεύεται. Απαγορεύεται. Πας στο πεζοδρόμιο δεν απαγορεύεται. Το συντομότερο. Thank you.